Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր անդրադառնալու ենք սփյուռքահայ ճանաչված գրող, հասարակական գործիչ Զաբել Եսայանի կյանքի վերջին տարիների ողբերգական պատմությանը։ 1934 թվականին Զաբել Եսայանը իր զավակների հետ միասին Ֆրանսիայից եկավ Հայաստան, հայրենիքում մշտական բնակություն հաստատելու նպատակով։ Սակայն կար ժամանակ անց, ինչպես շատ մտավորականներ, Զաբել Եսայանը նույնպես իր ազգային մտածողությամբ չընդունվեց խորհրդային վարչակարգի կողմից։ Ինչու, ինչ պայմաններում և որ մեղքի համար արդեն 60-ը բոլորած ճանաչված գրողը ստալինյան բռնարարքների զոհը դարձավ։ Այսօր մեր թղթապանակում այս հարցերի պատասխաններն են։ Սփյուռքահայ ճանաչված գրող Զաբել Եսայանը երազում էր Փարիզից տեղափոխվել Երևան և բնակություն հաստատել հայրենիքում։ 1926 թվականին գրողը եկել էր Հայաստան, 4 ամիս հետո նորից վերադարձել էր։ 1928-ին Զաբել Եսայանը Մարսելում հրատարակեց «Պրոմեթևս» ազատագրված գիրքը։ Հայրենիքում հաստատվելու թույլտվություն նա ստացավ մեծ դժվարությամբ և աղջկա Սոֆիայի, որդու Հրանտի հետ շտապեց Երևան։ Ամուսինը, նկարիչ Տիգրան Եսայանը, մահացել էր։ 1932 թվականին գրական թերթը տպագրեց Զաբել Եսայանի գալուստը խորագրով հոդվածը, որում մասնավորապես կարդում ենք. Ապրիլի 19-ին Երևան ժամանեց հայտնի գրագիտուհի Զաբել Եսայանը։ Վերջին տարիներս Եսայանը Ավետիք Իսահակյանի հետ միասին գնահատելի աշխատանք է կատարել գաղութահայ աշխատավորության մեջ, մասայականացնելով խորհրդային Հայաստանի սոցիալիստական մեծ շինարարությունը, պայքարելով բուրժուական հակահեղափոխական կուսակցությունների դեմ, հանդիսանալով խորհրդային միության, խորհրդային Հայաստանի անկեղծ և ազնիվ բարեկամ մտավորականներից մեկը։ Եսայանը եկել է վերջնականապես հաստատվելու և աշխատելու խորհրդային Հայաստանում։ Զաբել Եսայանը ծնվել է 1878 թվականին Պոլսում, Սկյուտարում, դա Պոլսի թաղամասերից մեկն է։ Նախակրթությունը ստացել է Պոլսում, պոլսական վարժարաններում, այնուհետև տեղափոխվել է Փարիզ և բնականաբար Փարիզում լինելով նաև հետևել է դասընթացների և ստացել է բավականին լավ կրթություն։ Երկար բանակցություններից հետո Խանջյանի օրոք, գործին նպաստել է նաև Ալազանը, նա տեղափոխվեց Հայաստան, ընդունեց խորհրդային քաղաքացիություն և դարձավ Հայաստանի բնակիչ։ Ամուսինը չկար, նկարիչ Հրանտ անունով տղան էր, աղջիկը Սոֆին, և տեղափոխվեց Հայաստան, արդեն հասուն մարդիկ էին։ Ընդ որում, պաշտոնական հաղորդագրությունը Զաբել Եսայանի Հայաստան տեղափոխվելու 33-ին է եղել, գրական թերթը նույնիսկ ողջունել է նրա մուտքը, հիմա այդ հատվածը ես կներկայացնեմ, բայց դատական հարցաքննությունների մեջ անընդհատ շեշտվում է, որ նա Հայաստանում էր 32-ի վերջին։ Ուրեմն, ավի 32-ի վերջին եկել է և այսպես պաշտոնական վավերացումը արել են ավելի ուշ։ Զաբել Եսայանը հայրենիքում էր, կատարվել էր նրա կյանքի ամենամեծ երազանքը։ Գրողը ուրախ էր, որ այսուհետ իր տաղանդն ամբողջությամբ պետք է ծառայեցնի իր ազգին։ Նա որպես ազգային գործիչ իր ակտիվ մասնակցությունն ունեցավ նաև Հայաստանի հասարակական կյանքի գործընթացներում։ Աշխատում էր համալսարանում, դասավանդում էր ֆրանսիական գրականություն։ Համայնավարները դեռևս չէին նկատում նրան։ Դեռ ավելին, 1934 թվականին Մոսկվայում նա մասնակցեց ԽՍՀՄ գրողների հիմնադիր համագումարին և ֆրանսերենով ելույթ ունեցավ։ 20-րդ դարի սկզբին ստեղծագործական վերելքում գտնվող գրողի տաղանդը Հայաստանում առանձնահատուկ դրսևորում ունեցավ, որը հայ գրականության մեջ մի նոր էջ բացեց։ Գալուց հետո Զաբել Եսայանը անցավ ստեղծագործական բուռն գործունեության։ Նախ 1934 թվականին նա հայ գրողների պատվիրակության հետ Մոսկվայում մասնակցեց ԽՍՀՄ գրողների հիմնադիր համագումարին։ Ահա այստեղ ելույթ ունեցան 7 հոգի, Չարենցը, Բակունցը, Դեմիրճյանը, Շիրվանզադեն ողջունի խոսք ասաց, խոսեց նաև Զաբել Եսայանը, ընդ որում խոսել է ֆրանսերեն, ողջունի խոսք է ասել և շատ լավ ընդունվել է նրա խոսքը։ Տպագրվել է համագումարի ժողովածուի մեջ 34 թվական։
Հայաստան տեղափոխված տաղանդաշատ գրողն իր առաջին տպավորությունների մասին հրճվանքով է գրում։ Ի վերջո իրականացել էր նրա վաղեմի երազանքը։ Զաբել Եսայանը գուցե չէր էլ կարող երևակայել, որ իր դեմ դուրս կգա ինտերնացիոնալիզմ քարոզող մի ամբողջ համակարգ։ 1934 թվականին բանաստեղծ Ավետիք Իսահակյանին Զաբել Եսայանը գրում է. «Վերջապես իմ երկու զավակներով տեղավորված եմ Հայաստան և շատ գոհ եմ. Սոֆին և Հրանտն էլ գոհ են. Հաճախ ինքս ինձ կրկնում եմ. Ինչ լավ էր, որ եկա. Ազատվեցա արտասահմանյան ճահիճեն, ազատվեցա բարեկամներեն և թշնամիներեն. Նյութապես ապահովված, սիրտս հանգիստ, երեխաներս մոտս, ես ինձ կնվիրեմ գրական աշխատություններու. Ունեմ և մեծ ծրագիրմը, վեպմը խորհրդային Հայաստանի կյանք է, բայց դեռ մտքիս մեջ հղացման շրջանի մեջ է». Ավաղ, Զաբել Եսայանը չհասցրեց գրել այդ վեպը։ Հետո արդեն խորհրդայնացման շրջանում, երբ որ Հայաստանը խորհրդային Հայաստանն էր, ինքը հավատում է նաև սրան, հավատում է խորհրդային Հայաստանին և հավատում է նաև այդ գաղափարախոսությանը, և արդեն ինքը որոշակիորեն հակվում է դեպի խորհրդային գաղափարախոսությունը։ Գիտեք ինչ, այստեղ շատ հետաքրքիր է, որ կարելի է մտածել, ասենք, ինչ-որ գաղափարափոխության կամ դավաճանության ինչ-որ բաներ փորձել, փնտրել, ինձ թվում է ոչ, դա չկա, որովհետև, ասենք, ամբողջ գրականությունը ուրիշ բան է վկայում։ Խորհրդային միության առաջնորդի կամակատարների ուշադրությունից չվրիպեց նաև բացառապես գրական գործունեությամբ զբաղվող Զաբել Եսայանը։ 1937 թվականին հայրենասեր գրողը հայրենիքում ենթարկվեց զրպարտանքների և մեկուսացվեց ազգային ու գրական կյանքից։ Ներքին գործերի ժողովրդական կոմիսար Խաչիկ Մուղդուսին հաստատում է 3-րդ բաժնի պետ, պետանվտանգության կապիտան Չիթունու կազմած տեղեկանքը։ Համաձայն այդ տեղեկանքի, Զաբել Եսայանի դեմ մեղադրանք ներկայացվեց որպես դաշնակցության նախկին անդամ ու եռանդուն գործիչ, արտասահմանյան հետախուզության գործակալ, հակահեղափոխական տրոցկիստական խմբի անդամ և հակակոմունիստական գաղափարների քարոզիչ։ 1937 թվականի հունիսին Զաբել Եսայանի վիճակը ծանրացավ։ Այն ոգևորությունը, որով նրան ընդունել էին, հիմա նույն ոգևորությամբ նրան ժողովներում քննադատում էին, դատապետում էին որպես ֆրանսիական լրտես, որպես դավաճան մի ուժ, պայթունավտանգ մի ուժ տրված խորհրդային Հայաստանի այսպես կառուցվող շենքի տակ։ 1937 թվականին շատ մտավորականների հետ միասին ձերբակալվում է նաև Զաբել Եսայանը։ Դատապարտվելուց առաջ նրան հնարավորություն են տալիս պատմել իր մասին։ Թարգմանչի միջոցով նա ասում է, որ ծանոթացել է մեղադրական եզրակացությանը։ «Ես ինձ մեղավոր ճանաչում եմ, բայց ոչ ըստ այն կետերի, ինչ գրված է տեղեկանքում. Լրտեսելու հանձնարարություն ստացել եմ, բայց դրանք չեմ կատարել. Խորհրդային միության դեմ որևէ հանցավոր արարք թույլ չեմ տվել. Հանձնարարություններ ստացել եմ անուղակի, անձամբ ֆրանսիական հետախուզության հետ կապ չեմ ունեցել. Դուք սիրում եք Ֆրանսիան, գաղտնագիրը կեղծ է», ասում է նա և ապա վերջին խոսքում ամփոփում. «Ֆրանսիական հետախուզության որևէ առաջադրանք ընդդեմ ԽՍՀՄ-ի ես չեմ կատարել. Ինձ մեղավոր ճանաչում եմ. Ես ավելի դժբախտ եմ, քան որևէ հանցագործ. Խնդրում եմ հաշվի առնել իմ անկեղծ խոստովանությունները, հնարավորություն տալ քավելու մեղքս և ուղղելու այն սխալները, որոնք թույլ եմ տվել»։ Այսօր արդեն պարզ է, որ դատական նիստի արձանագրությունը նույնպես կեղծված է եղել։ Զաբել Եսայանի անունից արձանագրվել են խոսքեր, որոնք ինքը չի ասել, բայց դատավճռի համար դրանք անհրաժեշտ էին։ 26 հունիսի 1937 թվական, տեղեկանք, Զաբել Եսայան, Հայկական ԽՍՀ գրողների միության անդամ, հաստատվել է, որ Զաբել Եսայանը դաշնակցություն կուսակցության նախկին անդամ է և դրա եռանդուն գործիչ։ Փարիզում Եսայանը մշտապես գտնվում էր դաշնակցական և հակահեղափոխական տրոցկիստական միջավայրում, սերտ կապեր պահպանելով հաստատված արտասահմանյան հետախուզության հետ։ ԽՍՀՄ վերադառնալուց հետո Երևան քաղաքում կապի մեջ է եղել ներկայումս մերկացված տրոցկիստ լրտեսների հետ։ Նյութերով հաստատված է, որ Եսայան Զաբելը մասնակից է եղել լրտեսական գործունեության։ Քաղաք Երևան գալուց հետո
Իր հակահեղափոխական գործունեության մեջ Եսայանը թեմատիկորեն զբաղվել է համ ԿԲԿ եւ խորհրդային իշխանության դեմ ուղված քարոշչությամբ։ Վերոհիշալի հիմամբ Զապել Եսայանը ենթակա է ձերբակալման հայկական ԽՍՀ քրեական օրենսգրքի 67 եւ 68 հոդվածներով։ Հայկական ԽՍՀ ներքին գործերի պետական անվտանգության վարչության 3-րդ բաժնի պետ, պետական անվտանգության կապիտան Չիթունի 1937-ի ուրեմն հունիսի 26-ին տեղեկանք է կազմվում, որի հիման վրա որոշում են նրան ձերբակալել։ Հաջորդ օրը արդեն ամսի 27-ին, հունիսի 27-ին Մոդուսու Ռամանով, այն ժամանակվա ներքին գործերի ժողովրդական կոմիսարը, պետական անվտանգության ավագ մայոր, այդպիսի բան կար, նրա կարգադրությամբ ձերբակալում են Զապել Եսայանին։ Ապրում էր Աբովյան փողոցի վրա, տունը այնտեղ էր, տանում են ինչ ուներ, չուներ, գրքեր, ձեռագրեր, նոթատետրեր, այն ամեն ինչը կարող էր հետաքննությանը պետք գալ, ընդ որում այդ ամենը եւ Բաքունցի եւ մյուսների, որ տարել են, բոլորը ոչնչացվել է, իսկ այդտեղ նրանց վեպերն էին, գործերն էին, կրահումներն էին եւ այլն։ Մի կանացի նուրբ նրբերանգ կա այստեղ, ասում է, իսկ անձամբ իրենից տարել են կանացի պայուսակ, փոքր հայելի, ամուսնական մատանին եւ փիրուզյա զարդ, անձամբ իրենից, էլ ինչ պիտի տանեն կնոջից։ Առաջին անգամ Զապել Եսայանին հարցակննել են ձերբակալությունից ուղիղ 7 ամիս անց, 1938 թվականի հունվարի 26-ին, ինչն ինքնին կամայականության դրսևորում էր։ Այդ ամիսների ընթացքում, ինչպես կարելի է ենթադրել գործից, հարկն է ահաբեկել, հոգեպես ջլատել եւ 60-ամյա կնոջը միանգամից ստիպել ստորագրել այն, ինչ անհրաժեշտ էր իրենց։ Հատված Մեղադրյալ Իզաբելլա Զաբել Մկրտչի Եսայանի հարցակննության արձանագրությունից։ Հարց. Դուք մեղադրվում եք որպես մի արտասահմանյան հետախուզության գործակալ, որի հանձնարարությամբ եկել եք ԽՍՀՄ։ Դուք ընդունում եք դա։ Պատասխան. Այո, ընդունում եմ։ Ես իրոք 1921 թվականից ֆրանսիական հետախուզության գործակալ եմ։ Հարց. Որտեղ եւ ինչ պայմաններում եք դուք հավաքագրվել ֆրանսիական հետախուզության մեջ։ Պատասխան. Ֆրանսիական հետախուզության մեջ ես հավաքագրվել եմ Կիլիկիայում, ուր հայ որբերի գործով 1921 թվականին գնացել եմ հայ միլիոնատեր Պողոս Նուբար Փաշայի առաջարկով։ Հարց. Ինչով բացատրել այն, որ դուք հետևողականորեն չեք կատարել ֆրանսիական հետախուզության հանձնարարությունները։ Պատասխան. Երկար տարիներ հետախուզության այդ կեղտոտ աշխատանքը ճնշել է ինձ եւ ծանրացել իմ խղճի վրա։ Միանգամայն պարզ է, որ Ֆրանսիայի պայմաններում հաշվի առնելով իմ կախվածությունը ֆրանսիական իշխանություններից, ես չէի կարող խզել իմ կապերը հետախուզության հետ։ Այդ վիճակը միանգամայն փոխվեց Հայաստան վերադառնալուց հետո, երբ ես մշտական բնակություն հաստատեցի Երևանում, երեխաների հետ մեկտեղ ընդունեցի խորհրդային քաղաքացիություն, մեզ ապահովեցին ծառայությամբ, բնակարանով եւ այլ հարմարություններով։ Վերջտալով իմ կախվածությանը, ես խզեցի կապերս այդ աշխատանքի հետ։ Հարց. Հապա ինչու էիք դուք շարունակում ընդունել ֆրանսիական հետախուզության հանձնարարությունները։ Պատասխան. Հրաժարվել ֆրանսիական հետախուզության հետ կապից կամ բացահայտել դրա կապավորներին խորհրդային մարմինների առջև կնշանակեր առաջին հերթին մերկացնել ինձ, ինչի համար ես չունեի կամքի բավարար ուժ։ Հայաստանում խորհրդայնացման շրջան ինքնընդունեց ամբողջ գաղափարախոսությունը, ընդունեց գաղափարախոսությունը ոչ վարչական եւ իշխանական մեքենան, ի վերջո ընդունեց ամբողջ գաղափարախոսությունը, ուներ ծրագրային վեպեր, այսինքն կրակե շապիկը եւ բարբախաչիկը ծրագրային վեպեր էին իր մոտ, որոնք արդեն քաղաքական պայքարների, քաղաքական եւ սոցիալական պայքարների մասին էին պատմում, արդեն անհատները չէին այնտեղ խնդիր եւ անհատականության հարցը չէր միայն, ինքը մտնում էր այդ նոր իրականության մեջ, գաղափարախոսությունը վերցնում էր, բայց քանի որ ինքը տեսակով մեկն էր, որը միշտ հակակշիռ էր կանգնած իշխանական մեքենային, այդ ամբողջ ստրուկտուրային էր հակակշիռ կանգնած, բնականաբար այդ մեքենան պիտի իր մեջ վերցներ նաև իրեն, ինչպես որ մյուսներին, ուրեմն գաղափարախոսական առումով չէր իրենց հակամարտությունը, այլ զուտ տեսակի առումով էր այդ հակամարտությունը։ Հարցակնությունների ավարտին կամ դրանից էլ առաջ հետաքննիչները հստակ գիտակցում էին, թե ինչ մեղադրանք ու դատավճիռ պիտի կայացվի, բայց եղածը քիչ համարելով
գործին ավելացվում է մի նոր հոդված, ըստ որի, իբրև թե 1921 թվականից Եսայանը ֆրանսիական հետախուզության գործակալ է եղել և 1932 թվականին եկել է ԽՍՀՄ ֆրանսիական հետախուզության համար լրտեսական գործունեություն ծավալելու նպատակով։ Այսքանն արդեն ամբողջապես բավարարում էր քննիչներին, որպեսզի մի անմեղ ու պայծառ անհատականության համար պատրաստ լինի գնդակահարության դատավճիռը։ Զարմանալի բան կա, ընդ որում ում ձերբակալում էին, հենց մինչև ձերբակալելը, ձերբակալելու ցանուճապես հետո հարցաքննում էին։ Զապել Եսայանի հարցաքննությունը եղել է ձերբակալությունը 7 ամիս հետո։ 7 ամիս այդ խեղճկինը կտանկների մեջ, տարապանքի մեջ, 60 անցկիներ արդեն զարուրելի վիճակում էր։ 1939 թվականի հունվարի 23-ին մեղադրական եզրակացությունը կազմելուց 7 ամիս անց, ինչը ևս տարօրինակ է այդ տարիների դատական գործերի համար, տեղի է ունենում փակ դատական նիստը։ Եսայանին ներկայացվում է պատժի առավելագույն չափը՝ գնդակահարություն անձնական ունեցվածքի բռնագրավումով։ Սակայն գնդակահարությունն ի կատար չի ածվում։ Ըստ Աքսել Բակունցի գործում պահվող Զապել Եսայանի արդարացման ընդհանուր տեղեկանքի, նա հարցաքննվել է նաև 1939 թվականի ապրիլի 1-ին և կտրականապես ժխտել ինքնամեղադրական ցուցմունքները, հայտարարելով, որ դրանք հետաքննության կոպիտ բռնության հետևանք են։ Այս ընթացքում նա նաև վճռաբեկ գանգատով դիմում է ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահությանը։ 1939 թվականի մայիսի 8-ի նիստում որոշվում է Զապել Եսայանի դատավճիռը փոխել 10 տարվա աքսորի աշխատանքային ուղիչ ճամբարում քաղաքացիական իրավունքների զրկել 5 տարով և բռնագրավել անձնական ունեցվածքը։ Քննիչը ըստ էության լավ նախապատրաստել է ամեն ինչ։ Նրա անունից կորզել է ցուցմունքներ, այդ ցուցմունքներին տվել այսպես որոշակի ձևով բովանդակություն, ընդ որում սա ոչ թե սուտն է, այլ ճշմարտանման սուտը, որը հետագայում ինքը Զապել Եսայանը հերքել է։ Այստեղ նրա անունից ասում են բաներ, որ հետո ինքը հերքել է։ Պահպանվել են Երևանի, Լենինականի և Բաքվի բանտերից Զաբել Եսայանի իր հարազատներին գրած 18 նամակներն ու բացիկները։ 1942 թվականին Բաքվից տղայի կնոջը գրած նամակներից մեկում կարդում ենք. «Սիրելի Բերկրուհիս, չգիտեմ սա քանի երրորդ նամակն է, որ գրում եմ ձեզ, և ոչ մեկի պատասխանը չեմ ստանում. Ես ձեզանից ստացել եմ ընդամենը 1 բացիկ և 75 ռուբլի փող, և հունվար ամսից հետո ոչ մեկ լուր և ոչ մեկ տեղեկություն. Չեմ կարող բացատրել, թե որքան մտահոգ եմ և որքան տանջվում եմ ձեզանից լուր չունենալուս պատճառով. Սիրելի Բերկրուհիս, հենց որ այս բացիկը ստանաս, անմիջապես մի երկտող ուղարկիր և տեղեկություն տուր ձեր բոլորի մասին. Շատ բարևներ և համբույրներ քեզ, Հրանտին, Սոֆիկին, Վահրիկին և Իզաբելային, ձեր կարոտով տանջվող մայրը Զապել»։ Նկատենք, որ Զապել Եսայանի հարցաքննության արձանագրության մեջ հիշատակվում են բազմաթիվ դեպքեր, տարբեր մարդկանց անուններ։ Հիշված անունները բոլորն էլ ազնիվ ու առաքինի կենսագրության տեր մարդիկ են, ազգային գործիչներ։ Հարցաքննության արձանագրության մեջ հատկապես բացական երանգներով են ներկայացված Էջմիածնի վանքը, Խորեն կաթողիկոսը, առանձին վանականներ։ Սա մեծ հարցաքննություն է ծավալով և ըստ էության հիմնական հարցաքննությունը, ուրիշներին օրինակ Բակունցին, մյուսներին 15-20 հատ հարցաքննություն կա ամեն օր։ Սապել Եսայանինը, ահա, այս հարցաքննությունն է հիմնականը, 13 էջ ծավալով, ռուսերեն մեկնագրված, որի տակ դրված է նրա ստորագրությունը, բայց նորից եմ կրկնում, ռուսերեն նա չգիտեր և Աստված գիտի ինչ են կարդացել և ինչ է ստորագրել։ Գրողը, դստերը, Սոֆի Եսայանին ուղված նամակում գրում է. «Ինչ նշանակություն ունի երջանիկ կամ ապերջանիկ լինելը. Ամենադժբախտ մարդը նա է, ով վարում է միջակ և անօգուտ կյանք, ներքուստ ափսոսալով, որ վրիպել է իր կոչումից. Մի վախեցիր հավակնոտ թվալուց. Վեհ իդեալների ձգտողը չի կարող համեստ մնալ, հեզ ու խոնար ապրել. Հարկավոր է, որ հիմիկվանից որոնես քո ուղին և այն գտնելուց հետո անշեղ քայլես դեպի նպատակակետը, ուշադրություն չդարձնելով այն խորհուրդներին, որոնցով գործնական մարդիկ կփորձեն խափանել ճանապարհդ»։
Դու պարտավոր ես միտքդ լարել պիտանի եւ լայնարձակ մի գործունեություն ընդգրկելու համար։ Դու պետք է արժանի դառնաս քո ճակատագրին։ Քեզ տնչացող մայրդ Զապել։ 1937-ից 38 թվականներին Զաբել Եսայանի հետ նույն բանտախցում կալանավորված Կարինե Գյուլի-Քեղվյանի ցուցմունքում կարդում ենք։ Նրան մեկ օրվա ընթացքում մի քանի անգամ կանչել են հարցաքննության։ Ասում էր, որ իրեն մեղադրում են այնպիսի հանցանքների մեջ, որոնցից ընդհանրապես պատկերացում չունի։ Նախաքննության ժամանակ իր հետ խոսել են հայերեն, իսկ արձանագրությունը լրացրել ռուսերեն, ինչը չգիտեր և չէր կարող ասածն ու գրվածը համեմատել։ Դատի ժամանակ նրան այնպիսի մեղադրանքներ են ներկայացրել, որոնց մասին նախապես իրեն տեղյակ չեն պահել։ Ասում էր, երբևէ արդարությունը կհաղթանակի և ինքը անմեղ կճանաչվի։ Ուշադրություն դարձնենք նաև այն փաստին, որ ռուսերեն մեքենագրված արձանագրության յուրաքանչյուր էջին դրված է Զապել Եսայանի հայերեն ստորագրությունը։ Վերջին էջին կա այսպիսի նշում. «Արձանագրությունն ինձ կարդացել են հայերեն, ինչը վերստին հաստատված է Եսայանի ստորագրությամբ»։ Հայտնի է, որ Զապել Եսայանը ռուսերենի չէր տիրապետում, և ով գիտե, թե քննիչը նրա հետ ինչ է խոսել, ինչ է արձանագրել և հետո ինչ է կարդացել նրան։ Դատի ժամանակ այդ ամբողջ կեղծիքը բացահայտել է ինքը դատապարտյալ գրողը։ Վերջին նամակը թվագրված է նոյեմբերի 5, 1942 թվական։ Դրանից հետո այլևս նրանից որևէ տեղեկություն չկա։ Հանրագիտարանում տարբեր կենսագրական աղբյուրներում նրա մահվանդիվը նշվում է 43 թվական, որը տրամաբանական է, 42-ի վերջին կամ 43 թվական պիտի լինի։ Թե ինչ կատարվեց, ինչպես եղավ նրա մահը, ինչ իրադրության մեջ, դա արդեն անորոշության մեջ է, փակ խավարի մեջ է։ Զապել Եսայանի գրականությունը մինչև հիմա ծրված մամուլի էջերում, այսինքն այո ժամանակին որոշ բաներ տպագրվեցին առանցին գրքերով, նկատի ունեմ Բեյրութում եղած երկաթորյակի տպագրությունը, նաև Հայաստանում 56 թվականին եղած տպագրությունը, բայց դա հեռու է ամբողջական լինելուց, ամբողջական չի, որովհետև մամուլի էջերում հսկայա ծավալ ծրված իր պատմվածքները, իր հոդվածները, վերլուծությունները, զրույցները եւ այլն, հա, դրանք բոլորը ծրված, էլ չեմ ասում վիպակները, որոնց մեծ մասը էլի մամուլում են, ոչ առանցին հատորներով հրատարակված։ Դժվար ու հակասություններով լի էր Զապելի ուղին։ Նրա ողջ կյանքն ու գործունեությունը համընկան հասարակական քաղաքական ծանր ու խառնակ մի ժամանակաշրջանի։ Գրողը գալով Հայաստան երազում էր ստեղծագործ աշխատանքի մասին։ Ավաղ ժամանակներն ուրիշ էին և հայրենիքի ցավով մտահոգ անձինք համայնավարների համար ուղղակի վտանգավոր էին։ Մահվանից առաջ գրողը գրել է. «Մեր սքանչելի ժողովուրդը մեծ գորովանքով և հավատքով կհիշե մեր ամենուս անունները։ Երանի թե կարենայինք գոնե չափով մը արդարացնել այդ հավատքը»։ Զաբել Եսայանի մահվան առեղծվածը մինչ օրս էլ քննարկվելիք նյութ է, թե երբ և որտեղ է վախճանվել գրողը, հայտնի չէ։ Կենսագիրները նշում են մահվան 1943 թվականը, բայց իրականում այս թիվը նույնպես վիճարկելի է։ 1956 թվականի նոյեմբերի 26-ին ԽՍՀՄ Գերագույն դատարանի զինվորական կոլեգիան տալիս է իր եզրակացությունը։ ՆԳՄ պետական կենտրոնական հատուկ արխիվի տվյալներով, ինչպես Եսայանը, այնպես էլ նրա շրջապատի մարդիկ չեն ծառայել ֆրանսիական հետախուզությանը։ Որոշվում է Զաբել Եսայանը դատապարտվել է կեղծված նյութերով, անհիմն, ինչի հետևանքով նրա դատավճիռը չեղյալ է համարվում։ 1957 թվականի հունվարի 9-ին գրողն արդարացվում է։ Զաբել Եսայանի և տասնյակ այլ հայ մտավորականների կյանքին առնչվող բազմաթիվ ուշագրավ նյութեր մեկ այլ գաղտնի թղթապանակում են, որ նա պայման միասին ենք թերթելու։ Միշտ հանդիպում։